Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Շատ կարևոր է, որ այսօր կարողացաք այդ ընտերյուն հացազրույց կազմակերպել։ Պարոն Աբրահամյան, ժամեր առաջ Արցախի նախագահի մամուլի ծառայությունը հայտարարություն տարածեց, որ հանդիպում է ունեցել Բաքվի իշխանության ներկայացուցիչների հետ և որոշակի պայմանավորվածություններ են ձեռք բերել։ Նշել են նաև, որ վաղը նույնպես հանդիպում է ունենալու, որտեղ վերջնական ինչ-որ պայմանավորվածություններ է ձեռք բերելու։ Դուք որպես Արևմտյան Հայաստանի նախագահ ինչ կարծիք ունեք այս հանդիպումների մասին և ինչ կանխատեսումներ։ Անշուշտ տեղյակ ենք, հիմա արդեն 24 ժամ է, որ Ադրբեջանի զինված ուժերը ռմբակոգում են ամբողջ Արցախի տարածքի վրա։ Պետք է նշենք այստեղ, որ ընդհանրապես Ադրբեջանի զինված ուժերը և իրեն նախագահան ոյևէ իրավունքները չունին, այդպես անցակոծ կողզողությունները կատարեն մեր ժողովրդի անդեմ, այդ ամեն ինչ տակապատված է աշխարհի կողմեն, մանավանդ Եվրոպայի, աշխարհի կողմեն, և դուք էլ դերյակ եք, որ վաղը պիտի լինի Մարգի անդրադարձության խորհրդի նիստը մասնավորապես կապված այս վիճակներին հետ։ Իմ այդ ամսակողությունները չի նշանակել, որ դե յուրե օրինական ցավով Արցախը Ադրբեջանի կպատկանի։ Չի գա այդպես միջազգային իրավունքներում մեջ, այդպես գետ չի գա, որ պիտի կտորես, ռմբակոծես ժողովրդի վրա և իրեն այդ ժողովրդի, արքնիկ ժողովրդի տարածքները բռնագրվելու համար, այդպես բան չի գա, այսինքն թե այդ ամեն ինչ անսահմանություններն են և մենք որպես Արևմտյան Հայաստանը այդ բոլոր անսահմանությունները կկատարենք և մենք պիտի անշուշտ ներկայացնենք ադամենիչը, մինչև միջազգային դատարան պիտի ներկայացնենք ադամենիչը այդ բոլոր անսահմանությունները։ Հիմա ինչ որ կապված է Արցախի իշխանությունը, ղեկավարությունը, ինքը ինչ որոշում արավ Ադրբեջանին հետ նստել և ոյևէ բաներ պայմանավորվել։ Պետք է հասկանանք այստեղ, որ իշքան, որ գրնա Արցախի իշխանությունը, խաղություն բերեր Արցախի տարածքում, որպեսի անշուշտ Ադրբեջանի անցակոզությունները չի շարունակվի, այդ խնդիր չի գտնվում, անշուշտ ամեն ինչ պետք է արվի, որ մանավանդ հիվանագիտական դեսանգյուն են, որպեսի այդ տեսակ անցակոզությունները չի շարունակվի։ Բայց ուրիշ խնդիր մեկ այստեղ, ոյևէ Արցախի իշխանություն նոր ընդրված իշխանությունը 22 պատգամավորի կողմեն, որերտա և ընդհանրապես Արցախի իրավունքները ջնջեն և անձնեն տարածքը Ադրբեջանին, այդպես լիազորություն չունի։ Մենք նույնիսկ Արևմտյան Հայաստանի կողմեն, նույնիսկ համապատասխան ընդհանուր խնդիրները այդպես լիազորություններ չունի, ինչու համար։ Որովհետև մենք պետք է խոսենք հետևանքներու մասին, ինչ հետևանքներ պիտի լինեն։ Ասենք թե այդ բոլոր երիտասարդները կամ մարդիկները, դղամարդիկները, որ զենքը բռնեցին իրենց հայրենիքը պաշտպանելու համար, պիտի թառնան Ադրբեջանի դիմաց, պիտի թառնան ամսակողից։ Այդ ամեն ինչ բոլորը պիտի նորեն ավելի դժվեն և դժվեն, ասենք թե Ադրբեջանը պիտի իրենց վրա, ամեն մեկ ընտանիքի վրա պիտի կրանցվի մեկ հատ բողոքը, մեկ հատ դատական աշխատանքը և այսպես ամեն ինչ պիտի արվի, որպեսզի ջնջման տակ բայեն մեր ընտանիքները, մինչև որ արդեն նույնիսկ եթե կորոշեն, մասնավորապես լսեն Արցախից դուրս գալը։ Ուզեմ ասել, ամեն ինչ արդեն մենք դեղյակ ենք, որ Արցախի տնակչության կրան ոյևէ ձևով ցուցակները կան Ադրբեջանի կողմեն, Արցախի տնակչության հետ կապված, ասենք թե չի մտածենք, որ Ադրբեջանը պիտի թողնե այդպես վիճակը, խաղություն պիտի լինի, այդպես բան չի լինելու։ Երկրորդը, ինչ հետևանքներ արվում, հետևանքներու մասին, ասենք հետևանքները շարունակեն, Սյունիքի,
Սյունիքի տարածքը ամիջ շաբես արդեն դատին դատի մեջ է։ Ինչպես որ արդեն բնակվում են Սյունիքի ապանի ճանապարհը, Գորիս ապանի ճանապարհը, եթե այդպես մի շառնակի չի մտածեն, որ Ադրբեջանի ախորժակը, որ հիմա բավական հասած, չի պիտի շառնակի իր ախորժակը բանան։ Եթե այդպես պիտի լինի, հիմա ինչ կսպասենք մենք, ինչ ուզենք մենք, առաջին խնդիրը պետք է անմիջապես Հայաստանի Հանրապետության թիկունք գայնել Արցախի ժողովրդին, անմիջապես պետք է թիկունք գայնել, ասենք թե ես անցյալ շաբաթ բացատրեցի ձեզ, Հայաստանի Հանրապետությունը բախտավոր է թիկունք գայնելու Արցախի ժողովրդին, և ժողովրդին, և ընդհանրապես Արցախի լավացքին, այդ բախտավորությունը վերսեց իր վրա 1988-ին և Արցախը միացավ այդ Սովետ Հայաստանին։ Պարոն Աբրահամյան, նաև Ադրբեջանը շատ ուժեղ տեղեկատվական պատերազմ է տանում և այդ տեղեկատվական պատերազմի ընթացքում Արցախի բնակչությանը անում է առաջարկներ, որոնք վերջին տեսանյութերի համաձայն իրենց հետքը թողնում են, որովհետև Արցախում կոնկրետ Ստեփանակերտում հիմա խուճապ է և շատ քաղաքացիներ հեռանում են, մտածելով, որ նրանց տանում են դեպի համակեցության։ Ըստ ձեզ, ինչպես կարող ենք պայքարել այդ տեղեկատվական պատերազմի դեմ։ Մենք կգնանք պայքարել տեղեկատվական պատերազմի դեմ, որովհետև մենք ունենք բոլոր դեպիալները, բոլոր անցակցությունը, որ կատարվեցավ Ադրբեջանի մեր ժողովրդի անդամ, ադամեն ինչ արդեն և նկարները ունենք, և ունենք ձայնագրությունները ունենք, և ունենք փաստերը ունենք, հիմա մենք այլ պիտի այդպես դերակցություններ ներկայացնենք, ասենք թե որպեսի մեր ժողովուրդը ճիշտ հասկանա, որ Ադրբեջանը քրիմինալ կառավարություն, Ադրբեջանի մեջ քրիմինալ կառավարություն կա, և այդ քրիմինալ կառավարությունը իրեն անցակությունները պիտի շարունակվի ոչ միայն Արցախի ժողովրդի անդեմ, վաղը մյուսով Հայաստանի ժողովրդի անդեմ։ Մի չի մտածեք, որ Հայաստանը լրիվ ապահովված է ամեն ինչից, չկա այդպես բան։ Եթե Հայաստանը չի գրսավ երաշխիքը լալ Արցախից, ինք Հայաստանն կամ Հայաստանի ասենք Երևանյան իշխանությունը երաշխիք չի լինելու նույնիսկ Սյունիքից, պետք է ճիշտ հասկանան նպատակը, ինչ է նպատակը, ընդհանուր նպատակը ոչնչացնել Հայաստանն է և Թուրքիայի կողմը, որպես պետություն, և Ադրբեջանի կողմը, մնացածը անոնք որ ցեզի հակառակ բաներ դեսեն, նշանակե, որ անոնք բայում են իրենց քաղաքականություն եկեղեցիներու վրա։ Պարոն Աբրահամյան, հիմա կարծես Հայաստանում և Արցախում կրկնվում է պատմությունը և Արցախը արժանանում է Արևմտյան Հայաստանի ճակատագրին, դուք որպես Արևմտյան Հայաստանի նախագահ ինչպես եք տեսնում, ինչ լուծում պետք է լինի, հանրությունը ինչ քայլերի պետք է գնա, որպեսզի Արևմտյան Հայաստանի հետ նույն ճակատագիրը չկիսի։ Առաջը պետք է հաշվի առնենք, որ մինչև այսօր Արցախը, նույնիսկ եթե պատերազմի մեջն է, Արցախը որևէ ձևով իր ժողովրդի պատասխանատվության դակ է, մինչև հիմա գույմա, հիմա որ մենք խոսենք, Արցախը լրիվ բռնակրված չէ Ադրբեջանի կողմեն, ադա պետք է հաշվի առնենք։ Երկրորդը պետք է հաշվի առնենք, որ ճակատագիրը այդպես է, որ մենք դիմեցինք Արցախի իշխանությունը, որպեսի անմիջապես ընդունին իրենց բնիկությունը, մենք դիմեցինք, դարիներ ի վեր դիմեցինք Արցախի իշխանություն, որ ընդունեն իրենց բնիկությունը, ինչու հիմա հայկական լրատվական միջոցներում մենք կարծենք, որ Արցախի ժողովուրդը փոքրամասնությունն է, որտեղից եկա, որ Արցախի ժողովուրդը իր ազավամյակ դարիներից փոքրամասնություն դարձավ, ասենք թե այստեղ ազգիշմը լրատվական միջոցներ ազգիշմը այստեղ խնդիրներ ունենք, որովհետև եթե անոնք
Pernețin Azerbaijani este vocea Azerbaijani nevadag, iar pernețin e anun cătanin arsatirot voiere pokrama studium, anun ansatirutian nal găchisen irensvora. Anun adbatashanagutium nal găchisen irensvora. Adoră mă, este șat luci hântit, da. Ամենից չի վերջացած, Արցախ, Արցախցին, իր տարածքի վրա, եթե ինքը որոշել է պաշտպանել մեր պետականությունը եւ իրեն ինքնորոշման իրավունքը, ինքը այդ իրավունքը ունի մինչեւ այսօր, եթե որոշեցի եւ Արևմտյան Հայաստանը ամեն ինչ կդիմանե, նորեն եւ հետերով կհայտարարեն, թիկուն կգայինենք Արցախի, մեր Արցախի ժողովրդին, որովհետեւ եւ մեր ամբողջականության Հայաստանը պաշտպանեն եւ իրենց ինքնավարության իրավունքն պաշտպանեն։ Արցախը Հայաստանի պետության մասը կարելի է եւ այդ պետությունը Արցախի միջոցով իր անկախություն պաշտպանեցավ մինչև այսօր։ Ադորամար, ես դիմում եմ Արցախի մեր ժողովուրդը, դիմում եմ, որ անոնք իրենց բնիկություն հայտարարեն, անոնք ներկայացնեն իրենց որպես բնիկ ազգ եւ գաբեն Արցախը արևելյան Հայաստանն է։ Մենք շարունակենք այդ միացումը, ինչպես որ 1988-ը որոշվել է, մենք շարունակենք այդ միացումը։ Շնորհակալություն, պարոն Աբրահամյան, հուսով եմ, որ այնքան գիտակից կլինի մեր հասարակությունը, որ կմիանա այդ կոչերին եւ միասնությամբ մենք կարող ենք հաղթանակ ներգրանցել։ Մենք հիմա այսօր Արցախի այդպես ներգրավված իշխանությունը պիտի նստին Ադրբեջանի իշխանություններին հետ, որևէ պայմանություն թող նստին, բայց նայեցեք, զենքը անձնելը կնշանակ է, որ անավություն պիտի տան Ադրբեջանի զինված ուժերուն շարունակել բռնությունը մեր ժողովրդի համար։ Իմացեք, այս շատ լուրջ խնդիր է։ Եվ այդ խնդիրը իմաց, պետք է ամեն ինչ սեղանի շուրջ, եթե պետք է խոսեն, պայմանավորվեն, բայց որևէ չափով հասկանան, որ անոնք մեծ պատասխանատվություն ունեն, որովհետև ամբողջական այսօր կորոշվի ամբողջական ապագան։ Շնորհակալություն, պարոն Աբրահամյան։